Հարգելի հետևորդներ, ողջույն նախ եւ առաջ։ Անդրանիկը ինձ այսօր հրավիրել է ռեստորան։ Արդեն մոտավորապես 2 ժամ է գնումներ ենք կատարում, լիքը բաներ ենք գնել։ Տեսեք, մենակ ինձ չէ, Անդրանիկին, Վահանին, մամային, ես մամայիս ուզում էի ինչ-որ մի նվեր առնեի, այնպեսի մի շոր, որ հնարավոր լինի գեղեցիկ թեթև հագնի եւ գնա աշխատանքի, ինչու ոչ։ Եվ հիմա արդեն շուտով նաև կգնանք ռեստորան, տեսնենք, թե որ ռեստորան է ինձ տանելու Անդրանիկը։ Բարև ձեզ։ Your car to Vegas, they drive there, so nobody. Որոշեցիր։ Գառի թե հորթի քեբաբ։ Գառի։ Գառի համով կլի։ Rita's person. Well, that's what I was. Ուր է կյանքը ինչուր տանել եմ ուզում հասկանալ։ The flower thing, yeah. Հնդկահավի աղցաներ, դեղձով համեմված, դե ինչ որ սոուսներով լավ տենց էլի սարքած պատվիրեցինք։ Գառան տենց ինչ որ բանջարեղենային քյաբաբ էր։ Հետաքրքիր ա, տեսնենք, լավ սոուսով էր էլի։ Հաց մեկ էլ, շատ հաց։ Դու ի՞նչ ես պատվիրել։ Էդի ինձի։ Էդի, էդ մենակ ինձ իմ համար էր։ Ես որոշել եմ խորամանկության դիմեմ ու Անդոյին ասել եմ, որ ես ընդհանրապես քաղցած չեմ, ինձ բան չեմ ուզում։ Ինքը ինչ ուզում է, թող իրան պատվիրի, հետո ես դրանցից կուտեմ։ Լավ չէ, կատակ եմ անում։ Էն ինչ պատվիրել է Անդրանիկը, պատվիրել է երկու բաժնով, որպեսզի միասին համտեսենք։ Ես կանաչ եմ, ինչ կանաչ։ Սովորական Օրինակ, մյուսները չես բերել զիմնիները։ Զիմնի չէ, լետնի։ Լետնիները։ Ոնց ես նայում։ Ով է ով է ուտում։ Ոայ, կյանքի մաշկից եղավ։ Այժմ եկեք ցույց տամ, թե ինչ ենք գնել ինձ համար, քանի որ մենք արդեն տանն ենք և պատրաստվում եմ Վահանի հետ գնալ Վահանի պարապմունքների։ Միանգամից որոշեցի հենց այս հագուստը հագնեմ։ Ուրեմն սա մի քիչ իջացնեմ, սպորտային հագուստ է, հարմարավետ լինի, Վահանին պարապմունքների տանելու միևնույն ժամանակ գեղեցիկ։ Տակի մայկան իրենք համադրել էին, տակի շապիկը իրականում սպիտակ, բայց դա չգիտեմ ինչու ընդամենը S չափսն ուներ, իսկ ինձ հարկավոր էր M-ը, սա M-ն է։ Առանձին գնեցինք, մեկ այլ խանութից, չեմ հիշում թե որ խանութից։ Նաև բռնում եմ ոչ թե ռյուկզակը, այլ այս սև փոքրիկ պայուսակը, որի մեջ առաջին անհրաժեշտության ամեն ինչ շատ էլ լավ տեղավորվում է։ Ո՞նց է։ Լավ է։ Հիմա կգնանք Վահանի պարապմունքներին, մինչ Վահանը զբաղված կլինի, ես կմտնեմ խանութ, պետք է արդեն պատրաստվել Զատիկին, գնենք Զատիկի համար մի քանի աքսեսուարներ, ներկ, վերջի վերջո։ Դե ինչ, գնացինք։ Ընկել ասրբիչը։ Կանգի շորերդ նկարենք։ Էս էլ Վահանի նոր։ Ինչի՞ չես ուզում։ Գա, գնում ենք։ Դե գնա։ Քեզ եմ նկարում, արի։ Արի։ Ես քեզ չասացի, գնում ենք ընկեր Նարնեի մոտ։ Չէ, ընկեր Նարնեի մոտ ենք։ Թանկագիններս, իհարկե մթերային գնումները էստեղ ցույց չեմ տա, տանը ցույց կտամ, էստեղ ցույց տամ դեկորացիաները։ Երկու տեսակի գույն եմ գնել, որպեսզի ներքեմ տեսնեմ, որը լավ կստացվի։ Այսպիսի գեղեցիկ տարա, սա գնել եմ, քանի որ մեջ ինչ-որ պլաստիկից սենց բաժակ ա, ինչ ա դրած, կանաչիները կարելի ա տակը ջուր լցնել, թարմ կմնան, կանաչիներ դնելու համար։ Կարճ ասած, սա էլ արդեն պարզ ա, ձու որ ներկեմ, սիրուն կշարեմ էստեղ։ Մեկ էլ, քանի որ ես այս տարի չէի ցանել ցորեն, նաև վերցրել եմ մի հատ էլ ցորեն։ Ուրեմն եկել էի տուն ու ինձ համար շատ երջանիկ, ուզում էի մշակել ձուկը, քանի որ Զատիկը վաղն է, իսկ մենք վաղը պարապմունքներ ունենք, խառն եմ, չեմ հասցնի այդքան։ Մի խոսքով, սա աղ, կարմիր պղպեղ, սենց բաստուրմա դնում, մեծ հավանականությամբ ջեռոց կդնեմ։ Ու ձկնավաճառը Սիթիից եմ գնել։ Ասեց, ուզում եք մաքրեմ, ոնց որ միշտ։ Այս անգամ, քանի որ շատ-շատ էին հաճախորդները, ես այդքան համբերությունս չէր հերիքի, ասեցի, չէ, պետք չի, բերում եմ տուն։ Դանակը հələ ստեղից չեմ մտցրել, մեջից այսենց ծորում է ամբողջ ձկնկիթը։ Իշխանի։ Ուրեմն, ժողովուրդ ջան, ես որոշում եմ, որ դե ձուկ պատրաստել բոլորդ էլ գիտեք, ձու ներկել բոլորդ էլ գիտեք, նորություն չի ոչ մեկիդ համար, ինձ թվում է ավելի հետաքրքիր կլինի, որպեսզի միասին պատրաստենք այս ձկնկիթը, ովքեր չգիտեն, թող տեսնեն, սովորեն, իսկ ովքեր գիտեն, թող ուշ-ուշով հետևեն ու ինձ ասեն, արդյոք ես ճիշտ արեցի, ապրեմ ես, թե չապրեմ ես։ Մի խոսքով գնացինք։ Լցրեցի հարմարավետ տարայի մեջ, հիմա այստեղ լցնելու եմ ոչ այնքան եռման, բայց գոլից բավականին տաք վիճակում ջուր։ Քանի որ ջուրը տաք ա, մատերս մտցնել չեմ կարող, այս գործիքը վերցրեցի և սրանով այս հարիչով եմ մաքրում։ Տեսեք, շատ թեթև մի քանի հատ սենց ընդամենը իր այդ հետքերն են մնացել մի քանի, կեղտ չեմ ասել, որտեվ կեղտոտ չի, ձկան փորիկի մեջից ենք անել, արյունն ա երևի։ Մի քանի անգամ էլ լվամ, թափեմ ու արդեն վերջ, սա լրիվ հատիկ-հատիկ ձկնկիթ ա դառնում, կանցնենք հաջորդ գործողություններին։ Պղտոր է երևում, քանի որ հենց նոր աղ ավելացրեցի, երկու, չէ, ճաշի չէ, երկու թեյի գդալ աղ եմ ավելացրել, սա արդեն սառը ջուր է, լավ լվացի ոնց որ պետք ա, ու թողնեմ մի 15-20 րոպե մնա ու անցնենք առաջ։ Ձկնկիթի գույնը նայեք։ Թողել եմ, սենց տակը տարա եմ դրել, որ լավ քամվի, շատ-շատ լավ քամվի։ Փայտյա տախտակի վրա, այսպես, նայեք, անձեռոցիկ եմ փռել, լցնեմ այստեղ։ Այսենց տարածելով, տարածում ենք։ Հիմա սա զգուշությամբ տեղափոխեմ սկզբում մի քիչ լայն տարայի մեջ, հետո այսպիսի հենց ձկնկիթի փոքր տարա ունեմ պահած իր կափարիչով, սրա մեջ արդեն։ ինչպիսի հրաշք է այստեղ կատարվում։ Լցնում եմ նաև շատ քիչ այս ձեթից։ Այսենց պարզապես ցողում եմ իրեն, խառնենք, բոլորը պատվեն ձեթով։ Ահա և թանկագիններս։ Սա կարծում եմ սառնարան գնամ, մի քիչ մնա ավելի համեղ կլինի։ Թանկագիններս, վլոգը շարունակում ենք Սուրբ Զատիկի առավոտյան այս գեղեցիկ անկողինը, որը նվեր է ինձ մամայիս կողմից, ավելի ճիշտ եղբայրներիս կողմից, բայց մամայիս ճաշակով ընտրված։ Ուրեմն սա Վարդենիսում մի կին է կարում, մամայիս տանը տեսա, շատ հավանեցի ու մաման ֆիքսել էր այդ պահը, որ հավանել եմ, ինձ ևս բերել է, եկեք բացենք։ Ուրեմն առաջինը, որ ինձ շատ դուր եկավ, դա այս սավանի մեծությունն է։ Իմ ներքնակը շատ մեծ է և շատ հաստ։ Ես միշտ խնդիր եմ ունենում այս մեջը դնելու համար, նենց որ այս իդեալական է։ Սա արդեն, ինչպես տեսնում եք, վերմակն է, որի գույների այս խաղը ինձ անսահման դուր է եկել։ Որակի մասին ընդհանրապես լռեմ, շատ-շատ լավն են, շատ դուր է եկել, հավանեցի շատ, հիմա երկրորդ վերմակն էլ կբացեմ։ Սա էլ իհարկե երկրորդը։ Շատ գեղեցիկ է, ինձ ամեն ինչ դուր է գալիս։ Հիմա անցանք բարձի երեսներին, մամայինը բարձի երեսները ևս էսպես գծիկներով էր, ես խնդրել էի, որ իմը հարթ լինի։ Եվ ահա սրանք էլ բարձի երեսները։ Հարգելիներս, ուրեմն ես այսօր դեռ վաղ առավոտյան զարթուցիչ դրել եմ, արթնացել եմ, որպեսզի հասցնեմ ամեն ինչը անեմ, ձու ներկեմ, ինչ որ քաղցրավենիք պատրաստեմ, փլավը պատրաստեմ, ձուկը վերջի վերջո դնեմ ջեռոց։ Մի խոսքով Զատիկի պատրաստություն տեսնեմ, որ հասցնենք գնանք նաև Վահանի պարապմունքներին։ Բայց ինձ Անդոն զանգում ա ու ասում ա, որ ոչինչ չանեմ, դադարեցնեմ այդ ընթացքը, հանգիստ գնանք մենք մեր պարապմունքներին, քանի որ ինքը մեծ բոքս ա պատվիրել, որտեղ ներառվում ա Զատիկի համար ամեն ինչ։ Եթե չեմ սխալվում, Քամանչա ռեստորանից ա պատվիրել։ Մի խոսքով, հիմա գա տեսնենք ինչ ա պատվիրել։ Տատ, արի նստի ստեղ նայի։ Արի ստեղ նստի։ Այստեղ նստի, որ քեզ ցույց տամ, տենաս։ Քեզ ցույց տամ, հա։ Ոչ, տեսնես։ Ես գիտեմ, նկարի մեջ ես։ Չէ, դու չես երևա։ Հա։ Երեմ քեզ։ Անդիր տեղեր։ Ռեստորանից եմ բերել, տատ։ Հա, եմ ռեստորանի բանա։ Տատի, նա էսի հացն ա, դիրն տեղ, որ տալիս է, ինչը տալիս եմ, դիրն տեղ։ Հա, ճիշտ։ Էսի տալական, հա։ Թարմ խե բերել եմ։ Հացից տատի երկու հատ ա։ Աղջի, էսի տալական հացեր են։ Չէ, տատի, տա, էլի պուրի ա, էն կտորները։ Հա, էսի լավ աղջի, կուտել։ Հա, այս դուր բան են, բան էլ ուտել։ Կլոր գաթ ա, սպասի մի հատ անում եմ։ Մեջն էլ կոպեկ կա։ Հա։ Հա։ Հա, էսի լավ, Անդո ջան, երջանիկ ալես, բալես, որ մեզ ուրախացրել ես։ Լավ, զատիկ կա ձեր վրա։ Վերրեմ զորությանը։ Սիրոջը հա, հա։ Դες մեկի սեղանի վրա։ Բայց չունեին գինիներ։ Էսի փաթեթ ա, էլի, տատ։ Սաղ մեջը ներառված ա։ Հա, վերրեմ քեզ, Անդո ջան։ Լավ, էսի սենց կդեմ։ Մածուն ա, տատ։ Հա։ Որ լցնեն կանանչ։ Վրեն գրած էր մածուն, որ չքաշես ճղվի վրե, լցվի վրե։ Ախ, իմ Խյուս մարու է, առանձին եմ պատվիրել, որ չկերանք, ասի պատվիրեմ ուտենք էսի։ Խյուս մարուն ա։ Այս Վահանի աշկը ռուս Էս էլ ուրիշ յուրահատուկ սալատ ա, տատի։ Գնա, Չի իմանամ, սենց բան։ Չեմ, էդի առաքինություն չկա մեր մոտ։ Էս էսա, տեսեք տատի արձագանքը։ Աղջի։ Ձևերը։ Ասի չէ, տեսեք տատի։ Ուշադրություն, էսի թե էսա տատին ինչ ուշադրություն։ Ասենք սաղ առել էի, տանջվել էի, սաղ ես ճկռելով բերել էի։ Այ օրը եկալ էր հեռախոսը։ Գոհերի որ էսա վերցրել եմ։ Ադո չէ, չէ, ճիշտ է, պապս պահաջի է, բաներ չի եղել։ Չի եղել մեր ժամանակ։ Օգնեմ բացես։ Ուղարկեք սառան ծծենա։ Ուշադրություն տատի արձագանքը։ Աղջի, իմ ժանետ մայաղի ջուգնի լավն ա։ Արա, ադո, լսես ինչ բան արել։ Դու կարևոր է շատ։ Այ ոնց էլ սիրում դուք իմ ջան։ Այդ հանգին ա, հա։ Հանգին ինձ էլի կարևոր։ 26,000 ա տա։ Այդքան։ Մի ռեստորանի նստել ու Ես այդքանի առևտուր եմ արել եկե երեկ համարյա։ Տատի արձագանքը։ Էսի լավ ամաններ այ մի աղջի։ Սա աղջի, աղջի։ Չի մի արա, էլի կա։ Էլ ուր անեմ, տատի, էլ ուր անեմ։ Էլ ես ուր անեմ։ Այս էսի տատի ամենասիրած բանն Բայց էսի լավ աման Հա, Տատին ամենաշատը յաշիկն ա։ Էսի շատ լավ աման ա։ Ուշադրություն, Էս կարոպկեն։ տատի արձագանք։ Ուշադրություն։ Ամեն ինչ։ 3, 2, 1։ Դա էսի սպանախն ա։ Ինչ լավ են սարքել տատի։ Հա։ Ռեստորանի թամ-թամ սարքել են, որ դնես սեղան ուտեն։ Հա։ Դե արի սեղան։ Նկարեք սիրուն, ուղարկեք Սառային իմ կողմից։ Բանը դնեմ ստե։ Էսի էլ ոչ էլ ափսեների մեջ կդնեմ, այնց չի որ տանը արտադառի։ Ամեն ինչը պալատը։ Իրա վրա ձեթ են արել, որ փայլի, մաքրում եմ, նոր եմ դնում, որ Էսե գինու համար էլի տատ։ Հա, երեխեք ջան։ Էսի մեր նապաստակը։ Բայց այն խրխրթան աղցանը ոնց արեցի, ասես չենք կարա տանք, որովհետև համը Խրխրթան աղցանը։ Այն որ ուզում են գնայինք ուտեինք, ասի էդ էլ պատվիրեմ, հետը խյուսմարոյ բերեմ, ասես չէ, ինքը կքանդվի տանելուց, ասի չի, ոչ, դու քանդվի, ասես չէ, մենք համը Որովհետև չեն ուզում, որ որակազրկեն։ Կբերես կուտես, հետո կասես վատն էր։ Բայց էլ դե գիտես չէ, ազատ տեղեր կար նստելու, 4 հոգի աղջիկ կա կանգնած։ Դե լավ, թող սենց մնա այս ձուկը, էլ աման հաստատ մնա սենց։ Հա։ Буду я песто. Այնպես որ հարգելի կանայք, ջրի երես դուրս եկավ, որ հանգիստ կարող եք աշխատել, փող ունենալու դեպքում յուրաքանչյուր տոն կարող եք ավելի ճոխ նշել, քան դուք կպատրաստեիք։ Ինչ է, մստեղ զայդ։ Խփի։ Ապրես։ Լի ես քեզ խփեմ։ Ուժեղ, ուժեղ։ Ուժեղ։ Վայ, ինչ երջանկություն։ Վայ։ Մերժեմ իմ Ան։ զորությանը։ Հա, Լնա այս սրան։ Ուզում ես փչես, արի։ արի։ Արի տան փչի։ Ուզում եմ Արի, Կարի տան այն փչի։ կողմով արի, փչի, Ա։ արի։ Էսի քաշի։ Փչի։ Ապրի Վահանը։ Սարքեցին ծնունդ, էս սուրբ արարողություն է։ Վահանի համար ամեն ինչը ծնունդ է։ Մի քիչ էս սպանախից լցնեմ, մի քիչ էլ էս Հրաշքի չացրի քո օջախը։ Լավ, ես այդքան չեմ սիրում։ Մածունով կարելի է բան, բայց էս ասել մեր ինքը ցույց էր։ Տեսել ես իրա բանը արեգի վիդեոն, այդ զատիկի։ Երեխեք ջան, ամեն ինչ կա։ Մենակ պատարակ։ Արա հեսա քո պատարակալն են վեկալ է։ Վայ գթալ չեմ բերեմ մածունի համար։ Օրհնված լինի սեղանդ, միշտ լիքը լինի սեղանդ, Կալա ջան։ Առողջություն, հաջողություն ունենաք։ Ինչ կխնդրեք, Աստծուց կգտնեք։ Աստված պահապանը լի քեզի բալես։ Մարիամ ջան, մեկու ցավը տանեմ։ Լավ կնիկ ես։ Լավ մնա մինչև վերջը։ Մի ասա Ո՞վ է կնիկ էլի ռեկ տատ անգնելու։ ես։ Ես լսում եմ որ ասեմ։ Տատի, Իմ նման պայքարող եղել։ Պայքարի ամեն ինչի։ Ես ահա որ մարդկանց դեմ պայքարել եմ, հասել եմ հաջողության։ Դու նմանապես բալես։ Իմ Ապրես, անդոյից տատ ջան։ պահպանի, ոնց որ պետք կնա։ Եղավ, տա ջան։ Երջանիկ եղեք, երջանիկ քույրի։ Մի քիչ խմի, խմի, հետո մի հատ էլ կասես։ Բայրամ ջան, давай։ Հա, տա ջան։ Համբերություն, երջանկություն։ Տա ջան։ Միություն։ Ապրես շատ, որ ամեն ինչ սթափ ու ադեկվատ ես դատում, ապրես։ Լովնո։ Հարգելի հետևորդներ, տատի հին անգել, հələ բացի, տատ, բացի նայենք։ Կոպեկը տատիկին ընկավ։ Ինչքան ա։ 10 դրամ ա էլի։ Հա։ 100 ա ոնց որ թե 10 ա։ Ինչքան ա։ 100 չի։ 100 դրամ ա։ Տես ինչ ակուրատ։ Всё, տատ ջան, տեսար, որ ասում էի 90-ը տել ենք նշում, չէիր հավատում։ Տես։ Հեսա, գաթոտ 100 դրամը։ Տուր տատիկին, էդի չվերցնես քո։ Բա ինչ անենք։ Տուր տատիկին, թո պահի իրա մոտ, էդի թալիսման ա։ Վահան ասում ա բրավո։ Ասի մոտ։